Կարեն Սիմոնյան, համեցեք։ Պարոն Հովակիմյան, այսպեսի հարց, եթե հաշվենք, որ այսքան հրատապ բերեցիք օրենքի նախագիծը ընդունման դեպքում, երբ է ուժի մեջ մտնելու, այսինքն մոտարապես ժամկետները կա, որովհետև վերջիվերջո սա կապված ընտրական պրոցեսների հետ ու ազդելու ընտրական պրոցեսների վրա, օրենքի նախագծում, եթե չեմ սխալվում, գրված է, որ հրապարակման հաջորդ օրվանից է ուժի մեջ մտնում, մոտավոր հաշվարկներ կան այդ հրապարակման հաջորդ օրը երբ, այսինքն կարող է այնպես ստացվել, որ ընտրություններից, ասենք 10 օր առաջ կամ 20 օր առաջ մտնի ուժի մեջ։ Շնորհակալություն արդյոք համար, Ամսիման, ձեր հարցը ստույցյան չիր վերաբերում ես որոշման նախագծին, վերաբերում է բում պատետներին, ես կարող եմ ասել ուղակ են դեղ սամանադությամբ նախատեսված ժամկետները կարող եք հաշվարկել դուք, ընդունում, առաջին երկրորդ ընթերցում ընդունում ինչպես արժեկանակով նախատեսված է, հետո դրանից հետո, արդեն ինչպես համանացիամ նախատեսված, այսինքն նախագահն է ստորագրում, եթե նախագահը ստորագրում, ստորագրման հաջորդ օրվանից ուժի մեջ է մտնում, կամ նախագահը չի ստորագրում, այլ այսինքն այդ գործընթացը կարգավորված է համանադրությամբ, դուք դա կարող եք ուղղակի բացել համանադրությամբ ձեր ցանկալի, այսպեսենք, տարբերակներով հաշվարկել, ես չեմ ուղղակի, ես չգիտեմ, թե դուք որ տարբերակն եք հաշվարկում, ձեզ որ տարբերակն է հետաքրքիր, այսքան արձագանք։ Պարոն Հովակիմյան, ոչ մի տարբերակ չկա, կան նախադեպ, երբ ընտրական փաթեթը, որը փոփոխությունները չի ստորագրվել ԵԿ-ի նախագահի կողմից 21 օրյա ժամկետ պահելուց հետո, նոր դրանից հետո եկել ազգային ժողովի նախագահն է ստորագրել, հիմա եթե նույն սցենարով գնա, մոտավորապես ստացվում է, որ 22-23 օր հետո է նոր ուժի մեջ մտնելու, հետևաբար եթե հաշվենք, որ այսօր ամսի 28-ն է, ստացվում է ընտրություններից մեկ ամիս առաջ մենք փոխում ենք ընդհանուր մի փոփոխություն, որ ազդելու է ընդհանուր պրոցեսի վրա, ինչքանով է դա ճիշտ։ Պարոն Սիմոնյան, տեսեք, նախագահը իր իրազորություններով է առաջնորդվում, այսինքն ի տարբերություն ձեզ, ես կարծում եմ, որ նախագահ ամեն անգամ որևէ նախագիծ ստորագրել կամ չստորագրելուց, ինքը առաջնորդում է տվյալ պահին, տվյալ նախագծի նկատմամբ իր ունեցած վերաբերմունքով, այսինքն ոչ թե ինքը ինչ-որ ավանդույթի ուժով բոլոր նախագծերը չի ստորագրում կամ բոլորը ստորագրում է, այլ նախագահը ուղղակի ամեն նախագիծը ստանալիս դրսևորում է այն վերաբերմունքը, որը այդ պահին ինքը ճիշտ է համարում, այսինքն մի ձեր հարցի կոնտեքստը վերաբերում է նախագահին, թե ինչպես կվարվի նախագահը, կարող եք այդ հարցերը նախագահի աշխատակազմի միջոցով դիմել նախագահի աշխատակազմ, իրենք կասեն, թե որ նախագծի վերաբերյալ նախագահի մոտեցումը ինչպիսին է, այսքան ավարտեցի ես։